Կասեք, ձեզ տարել էին Եղվարդ, ինչ տեղի ունեցավ եւ ինչ էին առաջարկում։ Գյուղապետներ, թաղապետներ, թե թաղամասի պատասխանատու երովեր եկել են, կանգնած նայում էր։ Մի աշխատող ասում է, գնացեք, խաբում են ձեզ, միլիցեք հեսա գնալու են, ձեզ թողեն ստեղ, դուք չիմանաք ինչ ընեք։ Մեկ ասում է, միլիցեք, ասում են, հեսա սոցապից են գալու, ձեզի տեղավոր են։ Սուտ, որ ստեղ քիչ մարդ Երևան, ասեն քիչ մարդիկ են ապրում, ոչ մի չի ապրում, հանում են։ Դրա համար մենք բոլորովս մի հանուրժով հելանք հետեկանք ստեղ։ Պաստորին տուն որպես օթևան չէին առաջարկում։ Ասում էին սպասեք, սոցապը կգա կառաջարկի, հարցը լուծվում է, բայց մի երկու ժամ ա մենք ընդեղ ենք, ոչ մեկ։ Նոր դուրս են գալու ավտոները նստանք, որ գանք, վրել են երկու կտոր հաց են դեմ տալի, յանի կերեք։ Երեխեքին քնից են հանել դուս։ Տեղերի միջից հանել են, գլխից կանգնել են, հագցրել են, հանել են դուս, սաղ վեշերս ներսը։ Եթե մի բան կորավ, իրանք են պատասխան տալու։ Չգիտեմ, սպասում ենք, տեսնենք մեր պարոն վարչապետը ինչ հարցի լուծում կտա։ Ասենց դուսը կանգնած սպասում ենք երեխեքով, հեսա գալիս են, սա այնտեղ երեխեքը որի ծնողին տալ են քաղմաս, եկել են ասում են, եթե անհեր անմեր երեխակա տանենք մանկատուն։ Էդի առաջարկա, այնտեղ ոստիկաների, ով էր չգիտեմ, գրաժդանցքի հակածեր, չեմ կարա ասեմ։ Այստեղ ո՞ր մեկ նա անտեր երեխա, սաղնե ծնող ունե, որ քաղմասը չհավաքեր տանը, սաղնե ծնող ունեին գլխնեի։ Մի ծնող ընգելա սա քաղմասներով իրա փոքր երեխուն անչափասմա, եկավ ընդեմ վատացավ, սիրտը վատ հիվանդանոցից եկավ, երեխուն քթավ վատացավ։ Չգիտեմ, վերջի ինչ անելու, պարոն վարչապետը չի ուզում գա մեր հարցին լսի, հարցի լուծում տա։ Այսքան մարդիկ դուրսն են։ Նամակ եք գրել, ասացին բնակիչները, որ նամակ եք գրել, ոչ մի պատասխան, հա։ Հիմա սպասում ենք, որ կգա, ի՞նչ է։ Դե ես հույս ունեմ, դեռ որ խիղճը չի մահացել։ Մարդիկ կգա, ինչ որ հարցի լուծում կտա, այսքան մարդկանց տեսնելով դուրսը, հույս ունեմ։ Միգուցե նամակն էլ տեղ չի հասել իրան։ Շատ հնարավոր է, բայց այսքան լրագրողների հետ մեկտեղ չեմ կարծում, որ իրան լուրը հասած չլինի։ Մեկ անչափահաս երեխա ունե՞ք, թե։ Երկու։ Մեկն էլ դպրոցում է։ Passa, passa.